Գագիկ Ծառուկյան-Արթուր Բաղդասարյան հակամարտությանն այսօր արդեն միջամտել է արդարադատության նախարարը։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ Ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը դարձավ Վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահ։ Մամուլը գրեց, որ Բաղդասարյանը այդ պաշտոնում ընտրվել է շրջանցելով Հայաստանի Օլիմպիական կոմիտեի ղեկավար Գագիկ Ծառուկյանին։ Գրքերն այնքան են թեժացել, որ անցած շաբաթ Սերժ Սարգսյանին դիմավորելիս Ծառուկյանն ու Բաղդասարյանը օդակայանում թեժ կռվի են բռնվել։ Կռվով իհարկե ամեն ինչ չավարտվեց։ Երեկ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Հայաստանի Օլիմպիական կոմիտեն հայտարարեց, որ Վոլեյբոլի ֆեդերացիան կարող է ներկայացված լինել միջազգային կառույցներում միայն այն բանից հետո, երբ ՀԱՕԿ-ին ճանաչի։ Կոմիտեն անգամ կարող է Արթուր Բաղդասարյանի ղեկավարած Վոլեյբոլի ֆեդերացիայի միջազգային ճանաչումը ետ կանչել։ Ծառուկյան-Բաղդասարյան հակամարտությանն այսօր միջամտեց արդարադատության նախարարը, ըստ էության պաշտպանելով Վոլեյբոլի ֆեդերացիային։ Մասնավորապես նախարարությունը նշում է, թե Բաղդասարյանի ղեկավարած ֆեդերացիան անկախ է Ծառուկյանի Օլիմպիական կոմիտեից, հետևաբար ֆեդերացիան կարող է ինքնուրույն ղեկավար ընտրել։ Պատասխանելով մեր այն հարցին, թե ինչու Ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը որոշեց Վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահ դառնալ, ՕԵԿ փոխնախագահ Հեղինե Բիշարյանը ուշագրավ պատասխան տվեց, ընդգծելով, որ այդ հարցը քննարկվել է երկրի ղեկավարի մակարդակով։ Առաջարկություն է եղել, ես պետք է ասեմ, որ նաև դուք տեղյակ եք, որ իր գոլեգան Ռուսաստանում Պատրուշևը Վոլեյբոլի ֆեդերացիայի ղեկավարն է, եղել է համագործակցության պայմանագիր, եւ այստեղ կարծես թե եղել է այդպիսի քննարկում, եւ նախարարությունը, նախարարը, որը սպորտ նախարարը, ուրեմն ես վստահ եմ, որ այդ քննարկումը եղել է նաև առաջին երկրի ղեկավարի մակարդակով, եւ որոշվել է, որ լինի այստեղ Հայաստանում Արթուր Բաղդասարյանը, որը նաև կհամագործակցի Ռուսաստանի, հա, համապատասխան ֆեդերացիայի հետ, այստեղ կլինեն ներդրումներ տարբեր տեսակի եւ կհզորանա այդ սպորտային ձևը։ Այո, իհարկե այստեղ այո, եղել համաձայնություն եւ չէր կարող չլինել։ Հեղինե Բիշարյանը հնարավոր չի համարում, որ այսքանից հետո Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Օլիմպիական կոմիտեն կարող է Վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում Արթուր Բաղդասարյանի նշանակումը չեղյալ հայտարարել։ Դա լրացուցիչ այո աշխատանք է Արթուր Բաղդասարյանի համար, եւ ինքը եթե ստանձնել է, իսկ դուք իրեն բոլորը հրապարակային ճանաչում եք, որ համակարգում է նա աշխատել, այդ համակարգում որևէ խնդիր չի եղել ընդհակառակը, բացի ծաղկելուց, ճանաչվելուց, գույություն ունի հստակ կարգություն, ունի կանոնադրություն, եւ որևէ մեկը, կրկնում եմ, անկախ իր զբաղեցրած պաշտոնից, անկախ իր հավակնություններից եւ անկախ իր ցանկություններից չի կարող շրջանցել Օլիմպիական կոմիտեն։ Ես հիմա չեմ ցանկանում իրադարձություններից առաջ ընկնել, ասում եմ հստակ, խնդիրը կկարգավորվի Օլիմպիական կոմիտեի, ՀԱՕԿ-ի կանոնադրության շրջանակ։ ԲՀԿ-ի մեկ այլ պատգամավոր Լևա Խաչատրյանը, անդրադառնալով արդեն մեծ աղմուկ բարձրացրած Վոլեյբոլային այս սկանդալին, ընդգծեց, որ սպորտը ցանկացած երկրում համակարգում եւ արտերկրում ներկայացնում է Օլիմպիական կոմիտեն, հետեւաբար կոմիտեն է պատասխանատու այս կամ այն ֆեդերացիայի ձևավորման եւ զարգացման համար։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե ինչու անվտանգության խորհրդի քարտուղարը որոշեց շրջանցելով Ծառուկյանին Վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահ դառնալ, Լևա Խաչատրյանը հումորով արձագանքեց. Որովհետև բասկետբոլի ֆեդերացիայի նախագահի տեղը Թափուր չէր։ Թափուր էր Վոլեյբոլի ֆեդերացիայի նախագահի տեղը։ Դրա իմաստը ո՞րն է, երբ որ քաղաքական գործիչը ինչ-որ։ Հա, տանեկդոտ պատմեմ։ Մեկը գալիս է միտեղ, անդադմտում է մի հատ վետորոք, ասում է մի բաժակից։ Խմում, լցում է, խմում է մի հատ, ասում է խիարտուր։ Խիարը տալի կողմը ականջի փողոտալի է դրա։ Այդտենց ամեն օր մի օրելի գալիս է, ասում է, «Արա, մի հատ հասկանանք, իսկ հա սենց անում»։ Ասում է, «Բաժակից լցում է, խմում է, մի հատ խիարտուր», ասում է, «Խիար չկա»։ Ասում է, «Գազարտուր, տալու մեր կողմը ականջը որ գնա»։ Այդ ասում է, «Մի հատ կարաս բացատրես, ես ամեն օր գալիս մի բաժակ խոմ, հետո ես օր գազար ուզի, կող իր ականջը ուզում»։ Ասում է, «Դե խիար չկա, ի՞նչ անեմ»։